Parkhaus. War sehr gut sind. Sağ olun. Sağ olun. Sağ olun. Sağ olun. Sağ olun. Հարցն է, որ մենք եկել ենք։ Այսինքն տեղեկություն չունեք, որտեղ են շարունակելու ծառայությունը, ինչ պայմաններում, ինչ եք ուզում նա ճշտել։ Մենք ուզում ենք հասկանանք, որ այսօր, ասենք, Քյալվաճարը տվեցին, այդ ճանապարհը փակվեց, հիմա փակվում է, մնացած հատվածն է փակվում։ Լաչինի միջանցքը մի փոքր միջանցք է մնում, չգիտեմ ինչքանով է հուսալի, ու մենք անհանգստացած ենք նրա համար, որ ոնց կլինի մեր երեխեքի ապագան, ընդեղ, ինչքանով է իրանց անվտանգությունը ապահովված, ոնց են գալու այդքան, լիքը հարցեր են։ Զինվորները կարևոր չի, մեր զինվորները հիմա մեր զինվորները ամբողջ տարածքում են, որտեղ ինչ-որ մնացել է Արցախից, ամբողջ տարածքում են, հիմա կարևոր չի կոնկրետ ինձ զինվորը որ հատվածում է գտնվում, իրանք բան չեն ասում, իրանք ամեն անգամ զանգելուց ասում են դու ինչ նորություն կա, ու մենք ամաչում ենք, որ ոչ մի նորություն չունենք իրանց ասելու, մենք ամաչում ենք, որ մենք ստեղ ազատ ման ենք գալիս, կարում ենք դուրս գանք, ներս մտնենք ու ասենք չենք կարում իրանց համար ինչ-որ մի բան անենք, որ ասենք իրանց ծառայությունը անվտանգ լինի եւ այլն եւ այլն, չգիտեմ։ Մենք պարկում ենք տեղաշորի մեջ քնելու, մեզ մեղադրում են, մենք խենք տեղաշորի մեջ պարկում քնելու, եթե երեխեքը հողերի մեջ են։ Ուսուց լիքը հարցեր, բայց մեր հարցը այսօր իրանց այդ կենցաղային հարցերը չի։ Մենք չենք մտածում, թե ասենք երես այսօր երեխեն հողի մեջ է քնում, թե ոնց, չենք մտածում հիմա երեխեն հիվանդա, թե չէ, ոչ թե չենք մտածում, բայց ավելի կարևոր բան ենք մտածում, մենք մտածում ենք, եթե առողջությունը թողած իրանց կյանքի մասին ենք մտածում, մենք ինչ իմանանք, ում հետ գործ ունենք, եկուց ինչ կմտածեն մեր երեխեքի համար, ինչ թազա բան կհորինի ասենք։ Առաջ ոստիկանների հետ էիք խոսում, ինչ էին ասում, կառավարությունից մոտավոր արձական ունեք, կընդունեն ձեզ։ Ասել են, որ կընդունեն, հույս ունենք, որ կընդունեն ամեն դեպքում։ Սպասում ենք, հա, մենք հիմա ուրիշ բան չունենք անելու, սպասում ենք, մինչև մեզ ընդունեն։ Ու մենք պետք է սպասենք մինչև մեր հարցերին պատասխան տվեն։ Պաշտպանության նախարարությունը ով է ձեզ ընդունել, ձեր հետ հանդիպումը ով է անցկացրել, եթե պաստավորի ոչինչ չի կարող։ Դե պաշտպանության նախարարությունը մենակ այսօր չի, որ մեզ ընդունել են, արդեն էս մի 10 օր է, այտենց տարբեր մարդիկ ընդունում են։ Ուզում եմ հասկանալ պաշտպանության նախարարությունը ինչ պատճառաբանություն է վերում, եթե ձեզ ասում է, որ զինվորների ապագայի վերաբերյալ չի ասում։ Կոնկրետ ով պատասխանը ստացել, մեզանից մի հոգի ա եղել։